Ինչպես պահածոացնել խաղողի տերև, եկեք սկսենք միասին։ Վերջում ցույց կտամ 1 տարի առաջ պահածոացածը, նայում ենք հոլովակը միջև վերջ, հեռացնում ենք ավելորդ պոչիկները, մինչ պահածոացնելը մեզ հարկավոր է տարաները լավ լվանալ եւ չորացնել։ Տեղավորում ենք փոքրիկը այսպես փնջերով մեր տերևները, ինչպես հոլովակում է ցուցադրված, 1 կիլոգրամ տերևը ես տեղավորել եմ 5 հատ կես կիլոգրամանոց տարաների մեջ, դնում ենք կաթսայի մեջ, վրան կափարիչներով փակում եւ ջուր ենք լցնում, ջուրը այնպես ենք անում, որպեսզի տարաների մեջ չլցվի։ Թողնում ենք, որպեսզի եռա 10 րոպե, 10 րոպե հետո հանում ենք եւ պահածոացնում։ Ծածկում ենք շորով, թողնում ենք, որպեսզի լիովին հովանա, հետո նոր կարող ենք տեղափոխել պահոց։ Իսկ հիմա ցույց կտամ 1 տարի առաջ իմ պահածոացրածը, ասեմ, որ այս տարբերակը ընթացքում ուռել էր, կափարիչից ես ասեղի օգնությամբ ծակել եմ եւ վրան մոմ կաթացրել, բայց դա լիովին անվնաս է, հավատացնում եմ, ոչ բոլորն են այդպես լինում, բայց պատահում են։ Նայեք, ինչ իդեալական թփեր են ստացվել, բավական պնդություն ունեն եւ գույնը հոտը յուրահատուկ է։ Միայն օգտագործելուց առաջ լավ լվանում ենք հոսող ջրի տակ եւ կարող ենք մեր տոլմաները փաթաթել։ Հուսով եմ հոլովակը կհավանեք եւ կթողնեք մեկնաբանություններ։ Իսկ ես սպասում ձեզ նաեւ իմ YouTube-յան ալիքում։